Ակոսյան Հագայի միջազգային դատարանի որոշումը Լաչինը ապաշրջափակելու վերաբերյալ, որը պարտադիր բնույթ է կրում, ինչպես տեսնում ենք, չի կատարվի, սրան ինչ պետք է հետևի և ինչու չի կատարվում։ Ինչու չի կատարվում, դե պարզ է ինչու չի կատարվում, որովհետև Ադրբեջանի վարկագիծը իր ամբողջ տրամաբանության պետության փակասումը միջազգային իրավունքին, և ցավոք սրտի նաև դա ոչ միայն չկատարելն է խնդիր, այլ նաև աղավաղել է որոշման բովանդակությունը Ադրբեջանի կողմից, ցավոք սրտի, որի դեմ վստահաբար պետք է թե Հայաստանի Հանրապետության բոլոր պետական լիազոր մարմինները իրականացնեն համապատասխան, չգիտեմ, հակընդդեմ պայքար և ներկայացնեն իրական բովանդակությունը վճռի որոշման ներողությունը։ Իսկ հետևող պրոցեսները բնականաբար գիտեք, երևի շատ ենք խոսացել դրա մասին, Համատարակության խորհուրդն է այն հարթակը, որը նմանատիպ հարցերը քննարկելու համար լավագույն, կարելի ասել, տեղն է, և այդ ուղղությամբ պետք է շարունակել աշխատանքները տանել, որ հարցը մտնի միգուցե Համատարակության խորհրդի օրակարգ, բացի դրա մակարդակում տարբեր գործընկեր պետությունների հետ աշխատել, հարցը անընդհատ բաց պահելու և, այսպես ասած, նաև միջազգային հանրությանը վճռի բովանդակության աղավաղման փորձերը կանխելու համար Ադրբեջանի կողմից։ Նախորդ ասույցում նշեցիք, որ քաղաքական առումով Հայաստանը պետք է միջազգային բոլոր հարթակներում բարձրաձայնվի, որպիսի տեղ հասնի։ Ինչ որ քայլ ուղղությամբ այս արդյունքը չէ, եւ ինչ է կատարվում։ Գիտեմ, որ ավելի շատ հարցը վերաբերում է ԱԳՆ տիրույթին, գիտեմ, որ ԱԳՆ գործընկերները աշխատում են այս ուղղությամբ, երևի ես կան ասեմ, շատ չվարժ։ Կիրակոսյան, որոշումից անմիջապես հետո մեր հասարակության մոտ մեղմ ասած մի քիչ չափազանցված, այսպես ասած, սպասումներ ձևավորվեցին, ու բոլորը կարծեցին, թե որոշումից հենց հաջորդ օրը կամ այդ մի քանի օրվա ընթացքում պետք է որոշումը կատարվի։ Ինչ ներսրա պատճառը, ինչու նման, այսպես սպասումներ ձևավորվեցին, արդյոք անհրաժեշտ չէր հենց սկզբում հասարակության բացատրել, ասել նախապես, որ այնպես, որ Ադրբեջանից պետք է մեծ սպասումներ օրինակ ունենա։ Բացատրելու անհրաժեշտություն չեմ կարծում, որ կար, նախ բացատրելից հետո, որտեղ որոշում պետք է նախ ընդունել, որ նոր խոսանք որոշման մասին, որոշումը ընդունելուց առաջ որոշման մասին խոսալ ճիշտ չէ իմ կարծիքով, որոշումը ընդունվեց, ու որոշմանը ես անընդհատ իմ նաև ասուլիսի ժամանակ եմ ասել, հարցազրույցների ժամանակ եմ ասում, չվերաբերվենք որոշմանը որպես լոկալ կամ ներպետական դատանի որոշման, որտեղ շատ տարբեր է, միջազգային դատաների որոշումները իրենց բովանդակությամբ, հա, բնականաբար դատանի որոշումը եւ մեր բոլորի կողմից ցանկալուի արդյունքը կլինի, որ միանգամից կատարվեր, բացվեր միջանցքը, դա շատ ցանկալի որ իրավիճակ կլինի, բայց ցավոք սրտի մենք գործ ունենք մի երկրի հետ, մի ռեժիմի հետ, որը ամեն ինչ անում է հնարավոր բոլոր միջոցները ձեռնարկում խուսափելու համար միջազգային իրավական պրոցեսներից եւ իր ագրեսիվ քաղաքականությունը շարունակելով։ Դա իրականությունն է, որոշումը ունի կարծում բավականին քաղաքական կշիռ, ու դա այդ տրամաբանությունը պետք է ընկալել, եւ նաեւ կարծում եմ դաշտ է բացում շատ քաղաքական աշխատանքի համար եւ դիվանագիտական աշխատանքի համար, եւ մի բան էլ պետք է ընկալենք, որ միջազգային հարաբերություններում պրոցեսները, հա, որոշակի դա մի քիչ էլ տրամաբանությամբ են աշխատում, քան ներպետական, եւ այդ տրամաբանությամբ պետք է որոշումները փորձենք հասկանալ, ու կարծում եմ այս պահի դրությամբ մի փոքր պետք է համբերությամբ զինվենք, ուղղակի աշխատենք, այսինքն չլինեն շատ բարձր սպասումներ, հետո շատ արագ հիասթափվենք, ասենք, հա, ոչինչ չկա, այդ սխալ ծայրահեղություններ են, պետք է շատ ռեալ հասկանալ, որ ունենք լավ որոշում, ունենք լավ ընդունված իրավական հիմնավորված որոշում, շատ հստակ որոշում, ընդ որում ունենք երկու որոշում, դա հիշեցնեմ, ունենք Ադրբեջանի կողմից ներկայացած Հայաստանի դեմ պահանջի աներկբա մերժում, և Հայաստանի կողմից ներկայացված պահանջի բավարարում, հիմնական պահանջի բավարարում, սա շատ կարևոր արձանագրում է։ Հստակ ժամկետներ կան, թե ինչ ժամանակահատվածում պետք է Ադրբեջանը ֆիքսած, այս պահի դրությամբ գիտեք, որոշման մեջ նմանատիպ արձանագրում չկար առավազարարասարակ, բայց դա նշանակում է, որ անհապաղ պետք է կատարվեն, հենց որոշման ընդունումից հրապարակվեց, այդ պահի դրությամբ Ադրբեջանը ունենում է միջազգային իրավական պարտավորություն, ավելին ասեմ, այև Ադրբեջանի ներկայացուցիչ կողմից եթե հետևում էիք լսումներին, լսումների ընթացքում նաև բանավոր որոշակի, այսպես ասած, անգլերեն ասած, undertaking, այսինքն բանավոր պարտավորություններ միակողմանի հնչեցին, դա եղել էր թե առաջին լսումների ժամանակ 2021 թվականի հոկտեմբերին, և թե վերջին լսումների ժամանակ 2023 թվականի հունվարի վերջին, բայց ժամկետները առնում անապաղ դրանք ենթակայեն կատարում։ Իսկ չկատարելը ինչ է առաջացնում, այսինքն միջազգային հանրությունը այլ ինչ կարող է անել Ադրբեջանի դեմ։ Միջազգային հանրության
հավանաբար պետք է արդեն հնչել են արձագանքներ, հենց որ որոշումը ընդունվեց, որոշման ընդունումից հետո բավականին մի շարք երկրների արտաքին քաղաքական գերատեսչություններ սկսեցին հնչեցնել կոչեր, նաև հողում կատարելով արտարարդության միջազգային դատարանի որոշմանը, որը դրանք պետք է կատարվեն, նույնիսկ նաև Միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարի կոմից արվեց հայտարարություն եւ այլն եւ այլն։ Կարծում եմ, պետք է շարունակել այս տրամաբանության մեջ, նաեւ մեր դիվանագիտական ներկայացուցիչներն է պետք է շարունակեն նմանատիպ աշխատանքը, ներկայացնելով, շարունակելով, պնդելով որոշման կատարման կարևորությունը, թե բազմակողմ հարթակներում, թե երկկողմ հարթակներում, եւ ուրիշ ճանապարհ չկա աստիճանաբար աշխատել ու նաեւ կարծում եմ սփյուռքն էլ էստեղ իդեր ունի անելու։ Իսկ պատճառի մեխանիզմը հնարավոր է գիրավի, թե դա մի քիչ հեռուն գնացող հարց եք տալիս։ Պատճամիջոցները միշտ էլ հնարավոր են, բայց գիտեք, պատճամիջոցները ունեն որոշակի նախապայմաններ կիրառման, եւ պատճամիջոցների հարցերը կամ սանկցիաների հարցերը իրենք ունեն նաեւ որոշակի, ասես, իրավական մեխանիզմներ, կախված թե ինչ տեսակի սանկցիաների մասին ենք խոսում, խոսում ենք միավորած ազգային Եվրոպական միության կողմից կիրառվող, թե օրինակ Միացյալ Նահանգների կողմից կիրառվող սանկցիաների մասին, տարբեր են ռեժիմները, տարբեր են նպատակները եւ մի քիչ այլ հարցությունների մասին է խոսում։ Ես որևէ բան չեմ բացառում, բայց դա ավելի շատ վերաբերում է օրինակ մի մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումներին, պատերազմական հանցագործություններին կամ մարդկության դեմ ուղղված հանցագործություններին, որոնք, հա, մենք այդ իրականությունը ցավոք ունենք, բայց դա սա մի քիչ այլ հարցության աշխատանքի է քաղաքականներ։ Այսքան շնորհակալ եմ շատ։